Ընդհանրապես սրանք ես այն ասում են իմաստուն են, էլի, ես էլ էի հավատում։ Հետեց էր իմաստությունը։ Դուք պետության ու անկախ պետականության դեմ եք կռիվ տալիս, հա։ Այդ որ երգում եք, ասում եք, դե ես լսել եմ լայ որ դարերով պետություն, որ այդ ձև դուք դարերով առաջին անգամ ենք պետականություն ստեղծելու շանս ենք ստեղծել։ Դուք ինչ եք ասում, այ ողորմելիներ։ Այն թաքնվել եք Քրիստոսի անվան տակ, ձեզ համար են ինչ է ասում։ Ձեզ պարզ չի, որ այս կաթողիկոսը հակապետական, հակահայաստան կուրս է վարում։ Ինքը հակահայաստանը, դուք հետն եք։ Չեք կարող դրան հեռացնեք, վերջացնեք։ Ես ասեմ ձեզ, իրենք չհեռացրին, Հայաստանի իշխանությունը չի կարող չհեռացնել։ Չի կարող, որտեղ ոնց կարող է լինել երկրում հոգևոր մի կառույց դարերի հայ ժողովրդի մենթալիտետի, մշակույթի այդ ամբողջի մեջ մենթալիտետ ձևավորած մի կառույց, որը Ռուսաստանի շահեր արտացոլի եւ անկախ պետականության դեմ կռիվ տա, գողապետության հետ լինի։ Հիշում եք Իզմիրլյանը ինչ էր։ Այստեղ բռնում է մի գողի, գանձագողի, որտեղ գողը կարգի մարդ է, ասում են գողը, գանձագող պետություն թալանած է, այս մարդը ուղեգիրը տալիս էր իր Իզմիրլյան, այնտեղ հանում են չեխոտկա կամ քոռուտոպալ, ազատում էին ու Գերմանիա էին ուղղում, Գերմանիան բուժվում, հետո էլ ուղեղները հանած Ռուսաստանի տայգաներում թափառում են։